հարկորը որդում Սուրբ Հոգուն է։ Լևոն եղբայրը տեխնիկական նորություն է արել, հեսա տեսնում եք։ Ամեն տեխնիկական նորություն թող Աստծո բարքում ծառայի։ Ամեն։ Այսօր շատ մեծ, շատ կարևոր օր է մեր եկեղեցու համար։ Տաղավարտումներից մեկը եւ ամենակարևոր տոներից մեկը եւ միջանոց ասեմ, որ այս տիրամոլուխտը մեր Մարաշի Նորքի Սուրբ Աստվածածին եկեղեցում է եւ ամբողջ Հայաստանից այդ օրը մարդիկ հավաքվում են եւ ճանապարհները միշտ փակ են, այսպես խնդիրները առաջանում, չեն կարողանում մարդիկ իշտ քաղաք բարձանալ եւ այլն, բայց լավ է, որ ժողովուրդը գալիս է։ Նույնիսկ սովետի ժամանակ, որ հավատը արգելված էր, մարդիկ գալիս էին, նույնիսկ այդ եկեղեցին, որ քանդել էին, բան էին արել, տեղը երկու բան էին կառուցել, մանկապարտեզ էին կառուցել, մի հատ այդպես պատ էր մնացել եկեղեցու, մարդիկ գալիս էին այդտեղ եւ պատը սեվացել էր մոմերից, բաներից, այսպես մի խոսքով ժողովրդի ներսում տիրավոր համդեպ հարգանքը, սերը եւ այս պատիվը միշտ մնացել է։ Երբ որ մտածում ենք տիրամոլ մասին, առաջի միտքը, որ գալիս է մեր մեջ, սա նրա երևակայելի խոնարհությունն է։ Այսօր եկեղեցին մի քանի հատված է կարդում եւ հատվածներից մեկը ես չեմ կարդա, բայց այսօր առավոտյան կարդացել եմ, եթե դուք եք կարդացել, կհիշեք, որ Երկերքոցից է, որտեղ Երկերքոցի ժամանակ գովերթվում է հարցը, գովերթվում է եւ ասում է, որ բոլոր իշխան հնարավոր եւ անհնարի խնկերի եւ անուշահոտությունների, այսպես անուններ կա այդ հարցի վրա, ասում է կա գոյություն։ Եվ երբ որ բարձում են Լուկասի ավետարանը, Ուկասի ավետարանի առաջին գլխից 26-րդ տնից կարդում ենք, 6-րդ ամսին Գաբրիել հրեշտակը Աստծո կողմից ուղարկվեց Գալիլեայի Նազարեթ կոչվող քաղաքը մի կույսի մոտ, որը նշանված էր Դավթի տնից Հովսեփ անունով մեկի հետ եւ կույսի անունը Մարիամ էր։ Եվ հրեշտակը նրա մոտ գալով ասաց. «Ողջույն, ով շնորհընկալ, Տերը քեզ է, ողջունես դու կանանց մեջ»։ Մեր Բողոքական եղբայր քույրերը ցավոք սրտի ասում են, որ տիրամայրը մեր նման կնիկ էր։ Եվ այսպես չպետք է մենք իրանց ատենք դրա համար, իրանք հոգևոր կորություն ունեն, պետք է ավելի քանենք, որպեսզի Աստված այդ հոգևոր կորությունը իրանց աչքերից բացի եւ այդ համեմատություն չանեն, էլի, այտենց մեծագույն սրտի հետ իրանց, բայց ամեն դեպքում այսօր կտեսնենք, թե ինչպեսի կին էր, ինչպեսի կույս էր Սուրբ Տիրամայրը։ Այս խոսքը ողջույն ով շնորհընկալ, այս շնորհընկալ բառը երևի մի երկու-երեք ամիս առաջ էին կարդում էին Սուրբ Հայրերից մեկի քարոզը, եւ ինքը ասում է, որ քարոզը ուղղով լսում է այդ քարոզը, ասում է, մենք բոլորս գիտենք, որ այս խոսքը Աստվածաշնչում էլ ոչ մի տեղ դրած չկա, շնորհընկալ բառ, շնորհընկալ բառ միակ տեղնա, որ նշված է, շնորհընկալ, այսպես ասա միակ, շամի ունիկալ եզակի խոսքեր, որ ասվեց միայն տիրամոլը։ Ռուսերեն չեմ հիշում ինչ բառա, բլագադատնիա կարծում թե ինչը, մի խոսքով, բայց այդ բում բնագիրը, որ գրված է, այդ խոսքը չկա ոչ մի տեղ, այսինքն սա եզակի բան է եւ ցույց է տալիս, որ Մարիամը եզակի մեկն էր, Աստվածաշնչում ոչ մեկ Ադամից սկսած, Մովսեսից, Աբելով, ինչ սրբեր գիտեք, ինչ բաներ գիտեք, եւ դրանից հետո էլ Պողոսը, Պետրոսը, բոլոր մեծագույն սրբերը այս խոսքին չեն արժանացել, սա եզակի խոսքա, միայն Տիրամոլը ասեց Գաբրիել հրեշտակապետը։ Երկրորդ ունիկալ բանը, որ գրված այդ նույն քարոզիչը, Սուրբ Հայրը քարոզում էր, սա էր, երբ որ Մարիամը հարցնում է, ոնց կլինի բան, եւ ասում է,
Սրեշտակապետ ասում Սուրբ Հոգին կգա քո վրա եւ բարձրալի զորությունը քո վրա հովանի կլինի։ Սուրբ Հոգին կգա քո վրա եւ բարձրալի զորությունը հովանի կլինի քեզ։ Այս խոսքերն ասում են երկու անգամ ընդամենը հիշատակված Աստվածաշնչում։ Ցավոք սրտի ես մեր Սուրբ Եղբայրը չի ասում, եկել որտեղ է հիշատակված։ Ես ման եկա համաբարբարով կնոջս էլ ասի նայեցինք բան։ Այսպես մի քանի տեղ գտանք, բայց որտեղ բնագիրը չվերձավ, հայերեն նա, ռուսերեն նա, չգիտենք ինչ բառ է այդտեղ գրված, բայց ես հասկացեցի, որ հնարավոր է Եսայի Մարգարեում լինի, որտեղ այնտեղ այսպես գրած ասում Սուրբ Հոգին հովանի կլինի Սիոնի վրա Աստծո զորությունը։ Իմ կարծիքով, բայց հաստատ չգիտեմ, Երանի թե եղբայրը քարոզելուց ասել տեղը, որովհետև ինքը քարոզում էր այն ժամանակվա մարդկանց, որոնք Աստվածաշունչը շատ լավ գիտեին, ինքը այսօր մենք այդքան լավ չգիտենք, այդ շատ լավ որ նանգեր գիտեին։ Մենք այսօր կարդում ենք, մյուսօր մի ժամ հետո մոռանում ենք, բայց ամեն դեպքում սա էլ հայտակարգի, որ երկու տեղ ընդամենը այս խոսքը կա, որ Սուրբ Հոգին հովանի կլինի և Աստծո զորությունը կգա քո վրա։ Այսինքն ես ինչի՞ ես բանը նշեցի, որ մենք հասկանանք ինչքան եզակի մեկներ Սուրբ Տիրամայրը, ինչքան ունիկալ մեկներ Սուրբ Տիրամայրը և հասկանալի է ինչի Աստված ընտրեց իրան, ուրեմն որպեսզի գա և մարմնավորվի, մարդ դառնա այս հույսի միջոցով։ Գաբրիել հրեշտակապետը մինչև Մարիամին հանդիպել էր նաև Զաքարիա քահանային, որ այդ ժամանակ տաճարում ուրեմն պաշտոն էր մատուցում։ Զաքարիան եւ Իլակինը երկար տարիներ իրենց ամբողջ կյանքը, այսինքն ինչ ամուսնացել էին, աղոթք էին անում, որպեսզի Աստված իրենց զավակ բարգեւի, եւ չէր ստացվում, եւ արդեն ծերացել էր եւ օրեր անցել էր, երբ հրեշտակապետը եկավ եւ ասեց, որ ձեր աղոթքը լսվեց և դուք որդի եք ունենալու։ Զաքարիան չհավատաց, անսպասելի բան էր, չնասպասում էին, բայց հրեշտակի հայտնությունը հենց հրեշտակը հայտնվեց, տեսեք ասում է Զաքարիան տեսավ նրան, անհանգստացավ, վախ ընկավ նրա վրա, հրեշտակի հայտնությունը վախ բերեց, անհանգստություն բերեց, որի պատճառով նա ուրեմն չկարողացավ խոսքը ընկալ, մոռացել էր երևի այդ տարիների աղոթքը, այնքան էր վախեցել ու սարսափել։ Եվ քանի որ չհավատաց, հրեշտակապետը նրան ասեց, որ համր կլինես, մինչև որ երեխան ծնվի, քանի որ չհավատացին Աստծո խոսքին, այսպես ասում հրեշտակապետը, մենք Աստծո խոսքից գիտենք, որ նա անվստահություն ցուցաբերեց և չհավատաց։ Միջդեռ տեսնում ենք, որ Մարիամը չի վախենում, երբ որ հրեշտակը գալիս է նրա մոտ։ Հրեշտակը եկավ նրա մոտ, ասաց, ողջույն, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ, օրհնյալ ես դու կանանց մեջ։ Եվ տեսավ նրան, շփոթվեց նրա ասածից, սա շատ կարևոր է, սա ցույց է տալիս Մարիամի խոնարհությունը։ Եվ հայրերը ասում են, որ ինքը շատ անգամ էր հրեշտակների հանդիպել, իր համար այնպես վախենալու բան չէր, ինքը սովորական բան էր հրեշտակ տեսնելը, ի տարբերություն Զաքարիայի, որ սարսափեց։ Ուղղակի խառնվեց իրար, ասեց, ես ինչ ասում, գիտեք ինչի, որտեղ ինքը այնքան խոնար էր, որ չէր պատկերացնում, ոնց կարող ապատայի, ես ողջույնը իրան գա, ողջույնն էլ ռուսերեն գրած ռադույսը, ուրախացիր, այսինքն, հիշում եք, ուրախացիր Սիոնի աղջիկ, հաղաքոտակավորը գալիս է դեր, այդ Սիոնի աղջիկն էր Տիրամայրը, և ահա, ասում է նրան, որ ողջույն կամ ուրախացիր, Տերը քեզ հետ է, օրհնյալ ես դու կանանց մեջ։ Երբ տեսավ նրան, շփոթվեց նրա ասածից և մտածում էր, թե ինչ է նշանակում այս ողջույնը կամ այս ուրախացիրը, որովհետև Աստվածաշնչում գրված չի, բայց մենք եկեղեցու սրբազան ավանդույթից գիտենք, որ Սուրբ Տիրամայրը այն ժամանակ բոլորն էին սպասում, տեսնում էին Աստծո խոսքի կատարումը Իսրայելի մեջ, տեսնում էին, որ արդեն Մեսիան պետք է գա, շատ մոտ է, թագավորությունն էր կորել, մի խոսքով բոլոր նշանները կային Մեսիայի գալստի, և բոլորը մտածում էին, որ Մեսիան օրորի պետք է գա, և ասում էին, որ Մարիամը մտածում էր, որ ումից ասես կարա ծնվի Քրիստոսը, բացի Իրանից, այսինքն ինքը մտածում էր, որ ինքը արժանիչի ամենաարժանը։ Սա է ճշմարիտ խոնարհությունը, ոչ թե մենք այսպես մտածենք, ես անարժան եմ, բայց մտածենք, չէ, ասենք, խոսենք բան, բայց ամեն դեպքում ինչ-որ արժանիքներ մեզ վերագրենք, սա է խոնարհություն, բայց մինչև վերջ խոնարհություն չի, Տիրամայրը մինչև վերջ խոնարհվեց։ Սուրբ Անտոն Անապատականը, երբ որ ճգնել էր տարիներ և մեծ-մեծ հայտնություններ էր Աստծո կողմից, մեծ օրհնություններ էր ստացել, մի օր այսպես մտքով անցավ, էլ ասես, Տեր Աստված, ինչ մակարդակ եմ ես ասել իմ հոգևոր կյանքում։
Եվ Տերը հայտնվեց նրան եւ ասաց. Կգնաս Ալեքսանդրիա, մի հատ կոշկակար կա, այդ վիրամակարդակին դեռ չես հասել։ Անտոնը վերակենում է տանապատից ամբողջ գիշեր գնում է, որպեսզի հասնի Ալեքսանդրիա, գնում է այդ կոշկակարին գտնում է Սուրբ Օգուց առաջնորդված եւ մտնում է սրա միջասեն բուտկեն, ասեմ միջասեն, մի խոսքով այն ժամանակ չգիտեմ կոշկակարները որտեղ էին ուսում, իր արեստանոցը, եւ ասում է, խնդրում եմ ինձ պապի քո կյանքը։ Մարդը ասում է, դե ես աշխատում եմ, 1/3 մասը նվիրում եմ եկեղեցուն, 1/3-ը բաժանում եմ աղքատներին, այն մնացածով էլ ապրում եմ, բան, այսպես ծում եմ պահում օրը 2 անգամ, բան, այսպես ասում որը շաբաթը։ Իսկ Անտոնը ասում է, չէ, դրանք սթից բաներ են, ես ընդհանրապես իմ ամբողջ ունեցվածքն տվել աղքատներին, ես քեզնից այսքան այդ հավորվա, ես ամբողջ օրն եմ, ամբողջ տարիներով եմ ծում պահում, բան, այստեղ ուրիշ բան կա, ասում է, դու չես ասում ինձ։ Եվ ասում եմ, որ տերը եկավ ինձ եւ եկավ որպեսի կամքը մոտ, ես ցնում եմ քեզ կենթանի Աստծով, որ ուրեմն պատասխանես։ Այս մարդը կենթանի Աստծո երթնասները, որ լսում է, շատ է վախենում եւ ասում է, ես մի բան չգիտեմ իմ բանով, մենակ ես քեզ կարող եմ ասել, որ ամեն օր, երբ որ ես բացում եմ արեստանս, սկսում եմ աշխատել, ամեն օր մտածում եմ, ամբողջ Ալեքսանդրիան կփրկվի, բայց ես կգնամ դժոխ։ Հասկանես նույն խոնարհությունը, որ մարդը իրոք, եւ Անտոնը հասկանում է, որ իրոք ինքը դերս մակարդակի չի ասել, որ մտածի, որ ինքը ամենապատմն է, էլի բոլոր ստեղծվածքների։ Վերջը դիրամայրը հայ խոնարհությունը ուներ, եւ երբ որ երկերկոցը կարդում են, երբ որ գովերտումա քրսան, այսինքն Քրիստոսը իր հարսին, եւ ասում է, բոլոր օրհնությունները, բոլոր շնորհները, ամեն տեսակի սխնկերը, կինեմոնը, բոլոր այս հոտերը, այս անուշ հոտերը, որ ասում է դու ունես, որ այսինքն ուզում ասի, որ այս բոլոր օրհնությունները, որ ունեցել են աշխարհի բոլոր արդարները եւ դեռ պետք է ունենան, ամբողջությամբ իր ամոր վրա կա։ Ամեն օրհնություն, դրա համար այդ բոլոր շնորհները շնորհընկալ են, բոլոր շնորհները իր մեջ էր, եւ այստես տիրամայրը խոնար էր, եւ այս խոնարհությունը ցույց տվեց, որպեսի ուրեմն Տերը հայտնվի եւ իրապրկության ծրագիրը գործի։ Մենք շատ լավ գիրք ունենք այստեղ, որ կոչվում է Աստվածամայրը, Վաչե Իգնատոսյան ուրեմն վարդապետն է գրել։ Եթե չեք կարդացել, խնդրում եմ կարդացեք, եթե կարդացել եք, վերընթերցեք, այնտեղ շատ այսպես հարցերի պատասխան կա, ովքեր էին Հիսուսի եղբայրները, քույրերը, հա, եւ տարբեր այսպես տեսակի հարցեր կա, որ բողոքականները ցույց են տալի եւ ասում են, տեսեք, տիրամայրը որդին ունենալուց հետո նորից երեխաներ ա ունեցել եւ այլն, այնտեղ լավի մանրամասն բացատրված է, հետո ասում են, ահա, օրինակ մի օրինակ ձեզ բերեմ, ասում են, հույսեր մինչեւ, չէ, Հովսեփը չգիտсам նրան, մինչեւ որ իր առանձնանի գործից են, ասում տեսեք գրածա մինչեւ որ, եւ այստես ցավոք սրտի այս մարդիկ մենք ուրիշտեղ որ կարծում են այդ մինչեւը ճիշտ են հասկանում, օրինակ Տեր Աստված Հիսուսին ասման նստի իմ աչքովը, մինչեւ քո թշնամիներին դնեն քո ոտքերը, դա ի՞նչ է նշանակում, այսինքն հենց թշնամիներին դնում են դնի Տեր Աստված Հիսուսի ոտքերի տակ, եւ չի նստելու Հիսուս աչքով, այսինքն ես մինչեւ որ կարծեն այն ճիշտ հասկանում, որ այո, դրանից հետո էլ անստի։ Կամ Հիսուսը մեզ ասում է, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը, այսինքն աշխարհի վերջից հետո Հիսուսը մեր հետ չի լինելու, հա։ Լինելու է, սաղս գիտենք, իրանք էլ գիտեն, բայց հենց այստեղ մինչև նրա որդին ունենալը, եթե ես ինչ ես մինչև ուրիշ ձևով եմ հասկանում, սա էլ Աստված թող իրանց ողորմի, չգիտեմ, մարդիկ չոր ծրագրեր ունեն, նպատակներ ունեն, չեն ուզում Աստծո խոսքը ճիշտ հասկանան։ Այսպեսի մանր եւ կարեւոր բաներ ա մեկնում վարդապետը, խնդրում եմ կարդալ, որպեսի բան ունենք, բայց ես այստեղ նշել եմ 3 կարևոր մի բան, որի մասին ուզում եմ խոսալ։ Երբ որ առաջին անգամ Սուրբ Գրոս բառարանը նվեր ստացա Համլետ եղբորից, շատ ուրախացա, որտեղ այն ժամանակ գրականություն չկա, հիմա այն տանը էլ ռուսերեն էլ, եսի մինչեր են, բառարաններ կան, համաբարբարներ կան, եւ այլն եւ այլն, եւ շատ օգտվում եմ դրանից։ Այն ժամանակ տեսնես շատ բարդ էր այսպիսի գրքեր ունենալը։ Սուրբ Գրոս բառարանը անկավ ձեռքս, եւ ես կարդում էի տարբեր այսպես բաներ, եւ իրամոր համար սկսեցի կարդալ, գրածա երիցս հանդիմանյալ, այսինքն 3 անգամ հանդիմանված, ահա հիմա 3 հանդիմանությունները ձեզ կասեմ ինչ նկատի ունեին։ Առաջին հանդիմանությունը ճակերտավոր մարդի հաստատում, առաջին հանդիմանությունը գրված է Հովհաննեսի ավետարանում Կանայի հարսանիքի ժամանակ,
Երբ որ գինին վերջացավ, իր մայրը մոտեցավ Հիսուսին, Հիսուսի մայրը նրան ասաց, սրանք գինի չունեն, Հիսուսը ասաց նրան, գին, ինչ ունեմ ես քեզ հետ, իմ ժամը դեռ չի հասել, կամ ուրիշն էլ ասում է, ինձ ու քեզ ինչ այդ գին, իմ ժամը դեռ չի հասել, սա որպես հանդիմանություն են գտել եւ ուրախացել են, որ դիրամոր ուրեմն այսպես պատիվը գցեն։ Ոնց է այստեղ հանդիմանություն, ես չգիտեմ, բայց թող Տերը ողորմի բոլորին։ Այստեղ գրած է մի բան, որ ասում է դեռ ինձ ժամը չի հասել, քանի որ մոտեցել է Հիսուսին որպես Աստված, գինի չունեմ, չէ՞, այսինքն ասում է հրաշքը գինի ունենա։ Հիսուսը որպես Աստված պատասխանում է իր ուրեմն արարված կնոջը եւ ասում է իմ ժամը դեռ չի հասել։ Բայց սա շատ ավելի խորը նպատակն էր, որ հիմա ձեզ կասեմ։ Այսպես նա ջնջեց Ադամի մեղքերից մեկը, երբ որ Եվան մոտեցավ նրան եւ ասեց այս պտուղը կեր, Ադամը այս նույն խոսքերով պետք է իրան պատասխանեն, ասել ովքին, ինչ գործում ենք, մեր ժամը դեռ չի հասել։ Այդ պտուղը դրված էր, բայց դեռ ժամը չէր հասել, որպես իրան ճաշակեն։ Այսինքն այս քնքշանքի կապանքներից ազատում է մեզ բոլորիս Հիսուսը այս խոսքով, իսկ որպեսզի հաստատ իմանանք, որ չի հանդիմանվել, շարունակությունը կարդում ենք եւ տեսնում ենք, որ Տիրամայրը այս խոսքից հետո շատ ճիշտ հասկացավ ի տարբերություն բողոքական մեկնիշների եւ ծառաներին անջեց, ասաց ինչ ասի արեք, այսինքն հասկացավ, որ Հիսուսը լսեց իր խոսքը եւ իր ընտրանքը եւ պիտի կատարի։ Եվ հիշում ենք, որ մեծագույն հրաշքը եւ առաջի հրաշքը տեղի ունեցավ, որը դեռ ժամանակը չէր, բայց Հիսուսը լսեց իր անունը, այնքան մեծ պատիվ ուներ Տիրամայրը Հիսուսի մոտ, որ չնայած ժամանակը չէր ասել, չնայած պետք է հրաշքը չաներ, բայց իր բարեխոսության պատճառով արեց։ Սա մեզ մեծ օրհնություն է, որ մենք դիմենք Տիրամայր բարեխոսությանը, որպեսզի ուրեմն ինչ որ բաներ կա, որ դեռևս հնարավոր է Հիսուսը չի ուզում մեզ լսի, բայց Տիրամայր բարեխոսությամբ ինքը կլսի եւ ուրեմն կատարի։ Ուրեմն հիշենք, որ այս քնքշանքի կապանքներից ազատեց, ինչպես չկարողացավ ազատվել Ադամը իր կնոջ այսպես դյութանքներից եւ մեղքը գործեց եւ գցեց կրակը մեզ բոլորիս, այսպես Հիսուսը այս կրակից մեզ հանեց եւ այդ քնքշանքը մայրական սերը բանը ասեց, այդ ամեն ինչը ճիշտ է, բայց իմ մոտ սրանք չի անցնում, մենք ուրեմն դեռ մեր ժամանակը չի ասել, այսինքն Ադամի փոխարեն կարծես պատասխանեց։ Սա շատ կարևոր է, որովհետև ինչպես հույս Ադամից առանց սեռական միջամտության ծնվեց Եվան, հա, ահա այսպես էլ հույս Եվայից, այսինքն Տիրամորից, առանց այսպես սեռական միջամտության, այլ Աստծո միջամտության ծնվեց երկրորդ Ադամը, Հիսուսը, եւ սա նշանակում է, որ Տիրամայրը նաեւ Եվան է, հա, ճշմարիտ Եվանը, մեր բոլորի մայրը, ինչպես Ադամը մարգարեացավ, ասեց կյանք, բայց այդ կյանքը Տիրամայրն էր, որի միջոցով իրոք կյանքը ծնվեց, եւ այստեղ կարծես այսպես հեռակա Ադամի եւ Եվայի, ճշմարիտ Ադամի եւ ճշմարիտ Եվայի խոսակցություն էր գնում։ Մի խոսքով, սրա վրա շատ չհանանանք, ասենք երկրորդ չակերտավոր հանդիմանությանը, որը գրված է Մարկոսի ավետարանում, Մարկոսի ավետարան 3-րդ գլուխ, եւ 33 տունը։ Հիսուսը քարոզում էր Աստծո ավետարանը եւ նրա եղբայրները, Քրիստոսի եղբայրները, իր մոտ ազգականները, այսինքն ամաչում էին Քրիստոսի քարոզությունից, որտեղ հրեաների մեջ տարբեր ձայներ կար, հիմնականում վատ նեգատիվ արտահայտություններ կան, չէին ուզում իրանք այդ մարդու բարեկամները լինեին, ուզում էին սկսեին կարճ ասած, եւ հնարավոր չէր, եւ ում դիմեցին, դիմեցին մեկին, որ հաստատ գիտեին, որ Հիսուսը լսելու է, Տիրամայրը դիմեցին, եւ եկան եւ ասա, ահա, երբ որ Հիսուսը խոսում էր, մարդիկ եկան եւ ասացին, որ այնտեղ դուրսում դրսում քո մայրը եւ եղբայրները
կանգնացել եւ քեզ են կանչում եւ նա պատասխանեց նրանց ասելով ով է իմ մայրը եւ ովքեր են իմ եղբայրները ու իր շուրջը նստածներին նայելով ասաց ահա իմ մայրը եւ իմ եղբայրները որովհետեւ ով կատարում է Աստծո կամքը նա է իմ եղբայրը եւ իմ քույրը եւ մայրը սա երկրորդ հանդիմանություններ որ գցել էին մարդիկ ով այր մայրը եւ եղբայրները ով որ կատարում է Աստծո կամքը Հիմա ինչ դիրամայրը չէր կատարում Աստծո կամքը։ Միակ մարդն է, որ ամբողջությամբ կատարում էր Աստծո կամքը։ Երբ որ հրեշտակը եկավ եւ խոսեց իր հետ, ինքը ասեց. «Ահա ես մնում եմ Տիրոջ աղախինը»։ Թող քո խոսքի պես լինի։ Միշտ ինքը Տիրոջ աղախինն էր եւ միշտ կատարում էր Աստծո կամքը։ Եվ հրեշտակը, երբ որ Զաքարիային վրա խոսեց եւ համբր դարձրեց, երբ որ Մարիամը հարցրեց ինչպես պետք է լինի ես տղամարդ չգիտեմ հրեշտակը ինքն էլ լավ չգիտեր լավ չէր հասկանում սա խորուրդ խորին է չէ որ բաժարակը սկսվում է ասում են խորուրդ խորին չգիտեր բայց ես երկու բառ ասեց աստծո սուրբ հոգին հովանի կլինի քո վրա աստծո զորությունը կլինի եւ մայրամին էս խոսքերը բավական էր որտեղ աստծո սուրբ հոգին կա եւ աստծո զորությունը կա դա ամեն ինչ հնարավոր է այսինքն էլ հարցեր չուներ դիրամայրը այնքան խոնար էր եւ այլ չէր պատմում բայց երկրորդ շատ ավելի կարեւոր մի բան կա Կապեն հրեշտակը չներ կարող Մարիամի վրա խոսալ, որտեղ Մարիամի աշխատողը ավելի բարձր էր, քան ինքը ընդհանրապես հրեշտակապետ էր, իսկ Մարիամը դեր քերովքը էր, երկում են, չէ՞։ Լուհանոց ծովը էր, սերովքը էր։ Սերովքը ինքը Աստված պետք է իր մեջ լիներ։ Ինքը սերովքը լինելով հրեշտակապետը չէր կարող նրա ավելի բարձր, ասես ասած, աշխատողը ավելի մեծ դիրք ունեցողի վրա խոսալ։ Տեսեք ով էր Մարիամը եւ ասմայի Աստող կամք կատարում։ Այո, նա Աստող կամքը կատարում էր եւ Սուրբ Հոգին մի այդտեղ Հովանի եղավ եւ այսպես կրակեսելով քե դարձեց Մարիամին, ինքը դեռ մաքուր էր մեղքերից, ամբողջովին Աստող կամք էր կատարում եւ երկրորդ անգամ Սուրբ Հոգին երբ որ եկավ Վերնատանը, իհի Մարիամը այդտեղ նստած էր, ինքը կրկնակի Սուրբ Հոգու կրտությունը ստացա։ Շատ մեծ մեկն էր, մի խոսքով։ Այսինքն, այս խոսքը, որ ասում ով որ կատարում այն բանը խոսքերը ի պատվիրանները Աստծո կամքը նայա իմ քույրը եղբայրը մայրը սա ինչա նշանակում է դիրամայրը չէր կատարում ոչ ընդհակառակը կրկնակի ձևով եռակի ձևով այս խոսքը վերաբերվում է դիրամայրը բայց այստեղ հետաքրքիր բան կա մեզ համար մեծ օգնություն կա ասում եմ իմ մայրը իմ քույրերը եղբայրները քույրեր եղբայրները հասկանալի է եթե մենք կատարում ենք Աստծո կամքը Հիսուսը մեզ անվանում է քույրեր եղբայրներ բայց ովքեր են Հիսուսի մայրերը Սրանք են մարդիկ են, ովքեր որոնց կարողության միջոցով մարդիկ դարձ են գալիս, իրանց մեջ ձևավորվում է Հիսուսը։ Խոսքի միջոցով կարծես Հիսուսի մայրն է դառնում են կարողիչները, կկայողները, որոնց միջոցով մարդիկ դարձ են գալիս, սրանք էլ դառնում են Քրիստոսի մայրը, որտեղ Քրիստոսը սկսում է ձևավորվել ուրիշի մեջ, ինչպես դիրամոր մեջ ձևավորվեց Քրիստոսը, ճիշտ է։ Դիրամոր մեջ այո, հենց մարդկանց ձևավորվեց, մնացածի մեջ այսպես հոգևոր ձևավորվում, բայց ամեն դեպքում Կարոզիչները, վկայողները, ոչ թե ստեղից կարոզիչները, այլ դուք, եթե կարոզում եք, խոսում եք մարդկանց եւ մարդիկ դարձեն գալիս, դուք դառնում եք Քրիստոսի մայրը, հոգեոր իմաստով։ Եվ իսկ եթե միայն Աստծո կամքն ենք կատարում, Աստծո պատվիրաններն ենք ապրում, մենք դառնում ենք Քրիստոսի եղբայրները եւ քույրերը։ Մեծ պատիվ է մեզ համար եւ հարկ Աստծո սրա համար, այսինքն այս երկրորդ հանդիմանությունը անիմաստ մի հատ բան էր, որ ասում են հանդիմանություն, սա հանդիմանություն չէ, սա գովասանք է։ Իրամորը, ինչպես կանայի հարսանիքում էլ գովասան, սա էլ գովասան, բայց այստեղ երկրորդ մի հատ կարևոր բան էլ կա։ Քրիստոսը ինքը ազգությամբ հրեա էր։ Եվ ծնվել էր հրեա մորից։ Եվ ահա այն մարդիկ, այն հրեաները, որոնք չէին ուզում Քրիստոսը քարոզի, իրանք ուզում էին, իրանք մերժում էին Քրիստոսի բերած շնորհով փրկությունը։ Իրանք ուզում էին իրանք օրենքը պահելով մերժեն Քրիստոսի շնորհով փրկությունը, եւ այսպես մերժելով Քրիստոսին, Քրիստոսն էլ իրանք էր մերժում։ Եվ ասում են քույրերը եղբայրները արդեն այդ օրենքը պահով եւ ինչ շնորհը մերժող հրեաները չեն։ Այլ իմ քույրը եղբայրը մայրը այնա, որ այս շնորհը ընդունում է, որտեղ Աստծո կամքը դա էր, որ օրենքի ժամանակները ասնային եւ շնորհով լինել փրկությունը։ Եվ բոլոր ազգի ձեղողները, թե հրեաները, թե պետանոսները, եթե ընդունում էին շնորհը, ընդունում էին շնորհով փրկությունը, դառնում էին Քրիստոսի եղբայրները եւ քույրերը։ Սրան նման մի բան էլ խոսում է Ղուկասի ավետարանում շատ նման է նույնիսկ չի բայց այսպես նման է որ Ղուկասի ավետարանի
11-րդ գլխում 27-րդ տան մեջ, երբ որ Քրիստոսը քարոզում էր, ինչ նա խոսում էր այս բաները, ժողովրդի մեջից մինքին ձայնը բարձրացնելով ասաց. Երանի այն որովայնին, որ քեզ կրեց, եւ այն կրսկերին, որ քեզ սնեցին. Իսկ նա ասաց. Մանավանդ երանի նրանց, ովքեր լսում են Աստծո խոսքը եւ պահում։ Կրկնակի երանի նրանց, չեր ասում, չէ ինչ ես խոսում, ինչ երանի այդ որովայնին կամ այդ կրսկերին, ես ինչ չես ասում։ Ոչ, այո, բայց մանավանդ երանի, ասում կրկնակի երանի տիրամարը, որովհետեւ լսում էր Աստծո խոսքը եւ պահում։ Եվ նաև երանի մեզ, եթե մենք լսում ենք Աստծո խոսքը եւ պահում։ Բայց ամեն դեպքում մեր երանի կրկնակի անգամ պակասա, որովհետեւ տիրամարը նաև իր որովայնի մեջ գրեց եւ գերագրեց Քրիստոսին, այսինքն իր երանի շատ ավելի է, քան մեր երանի։ Եվ այս խոսքը լսել պահելն է, երբ որ մենք կարդում ենք Քրիստոսի պատմությունը Ղուկասի ավետարանի գրքի մեջ գրվածա, որ գնացել էին տոնին եւ վերադառնալուց Մայրը եւ Հովսեփը մտածում էին, որ Հիսուսը իրանց ազգականների հետ մեծ խմբով էին գնացել, իրանց ազգականների հետ, գնացին եւ հետո տեսան մանեկան տեսան Հիսուսը չկա եւ վերադարձան եւ Հիսուսին գտան տաճարում նստած այս ռաբիների հետ, իմաստունների հետ զրուցելիս եւ բոլորը զարմացած էին այդ մանուկ դիտասերու տարեկան երեխայի այս իմաստության վրա, բան եւ երբ որ Մայրը ասեց, որ ի՞նչ սուր էին քեզ էին փնտրում եւ այլն, ինքը ասեց, չգիտես որ ես իմ հոր տանն եմ լինելու, եւ ասում է, եւ վերադարձավ եւ հնազանդել նրանց, ասում է, գրված ավետարան։ Բայց այստեղ մի հետաքրքիր խոսք կա, որ մի քանի տեղ ուրեմն կրկնվում ավետարանի մեջ, ասում է, Մայրամաս բոլոր խոսքերը պահում է իր սրտի մեջ։ Երբ որ Սիմոն Ծերունին ասաց, Աննա Մարգարեուին, տարբեր այսպես Քրիստոսը բաներ էր ասում, ինքը միշտ այս խոսքերը պահում է իր սրտի մեջ, խոսքերը պահում է իր սրտի մեջ։ Սրտի մեջ պահելը գիտեք որն է, ոչ թե ուղղակի լավ հիշողություններ հիշում է, ես կասեմ գլխի մեջ է պահում։ Սրտի մեջ պահելը նշանակում է ինքը իր կյանքը դարձնել։ Սա մենք ճիշտ արում, մի խոսքը Աստծո խոսքը մի ականջից ներ մտնում է, մյուսից վրաս դուրս է գալիս, բայց մենք կարող ենք տիրամարից սովորել, որ սրտի մեջ պահենք։ Մենք մենակ չէ չպահենք, որ հետո մոռանանք։ Մենք մեր սրտի մեջ պետք է պահենք, ասենք կյանք պետք է դարձնենք։ Սրտից են չէ կյանքի աղբյուրները, սրտի մեջ է կյանքը ձևավորվում։ Տիրամայրը խոսքը պահում է իր սրտի մեջ, այդ խոսքը պահում է իր սրտի մեջ, եւ տիրամայրը աստորեն դարձել էր կենթանի գիրք, աստվածաշնչն էր, որ քայլում էր երկրի վրա, աստծո բոլոր խոսքերը նա պահում է իր սրտի մեջ։ Եվ սրտերից շատերը ասում են, քրիստոնյաները այնպես պետք է ապրեն, եւ երբ որ մի օր հանածանք լինի, չգիտեմ, հրաշքով այնպես լինի, աշխարհի բոլոր աստվածաշնչները, ավետարանները վերանան, քրիստոնյաներին նայելով կամ քրիստոնյաների այսպես կյանքը, այս Քրիստոսի հետ այսպես կյանքը գրելով, նո ավետարանը վերականգնվի։ Ճիշտ է, նույն բառերը ճշտությամբ չեն վերականգնվի, բայց ավետարանի պատկանը վերականգնվի։ Ինչ որ ուրեմն Աստված մեր սրտի հետ, այս այ սրտի մեջ բարելով խոսքերը, սա կենթանի գիրք լինելը, սա կենթանի թղթեր լինելը, որ Պողոս առաքյալը ասում է, դուք եք մեր թղթերը, Աստծո խոսքը գրված է ձեր վրա, ձեր սրտերի մեջ։ Տիրամայրը ըստ կենթանի գիրքն է, աստվածաշունչն է, որ քայլում է ուրեմն երկրի վրա։ Ամբողջ խոսքը, Աստծո խոսքը, Քրիստոսի հետ կապված ամբողջ բոլոր դեպքերը, անցքերը ինքը պահում էր իր սրտի մեջ։ Եվ անընդհատ խոնարհվում էր, անընդհատ խոնարհվում էր եւ անընդհատ խոնարհվում էր։ Մենք գիտենք, որ Աստված խոնարհներին շնոր է տալիս, չէ՞, ամբարտավաններին հակառակը։ Մենք էլ ենք ուզում խոնարհվենք, որպեսզի շնոր ստանանք, բայց մեր խոնարհվելը հեշտ նման չի իրամոր խոնարհվելու։ Մենք շատ հաճախ խոնարհվում ենք, որպեսզի ստանանք Աստծո շնորհը։ Սա խոնարհություն չի, սա արվեստ է Աստծուն։ Ես ուզում եմ խոնարհվել, որ ես ինչ-որ ինչ բան ստանամ, կամ ես ուզում եմ խոնարհվել Աստծո պատվիրանը պահեմ, որպեսզի ինձ լավ լինի։ Սա է Փարիսեցու աղոթքի նման էր։ Ես ծոմ եմ պահում, 14 եմ տալի, բան դեր բնականաբար պետք է քո խոսքի համաձայն օրհնես։ Ոչ թե Աստված չի օրհնում, այլ ես ուզում եմ ասեմ, մեր շարժառիթը ինչու՞ն է։ Մենք Աստծո պատվիրանը կատարում ենք Աստծո պատվիրանների համար, թե որ ինչ որ բան ստանանք։ Շատ ուշադիր զննենք մեր սրտերը, որովհետև շատ հաճախ մենք շուտ բան ենք առնել, հուսահատվելու ենք։ Ինչ ստացավ Տիրամայրը երկրի վրա, որ համարյա ոչինչ։ Հալածանք ստացավ, ամպատիվ խոսքեր ստացավ, հետևից խոսում էին, չէ՞, ճայլ աղջիկը հավիացել է, ես շատ գիտեմ ինչ էր, լավ է, որ Հովսեփը Աստծո ուրեմն ձայնը լսող մեկն էր, որ պահեց, պահպանեց։ Տիրամայրը այս խոնարհվելով տարապանք ցավ ու դժվարություն քաշեց, իր որդու ծեծվելը տեսավ,
խաչվելա տեսավ, յանի տես աշխարհի վրա որ նայենք, տես լավ բան չտեսավ այդ խոնարհելով։ Մի սպասեք լավ բան այս աշխարհի վրա, երբ որ խոնարհում եք։ Խոնարհվեք ուղղակի Աստված, քանի որ այսպես է ասում։ Աստծո պատվիրանը պահեք, որովհետև Աստված այսպես է ասում։ Սա է ճշմարիտ ճանապարհը։ Բաներ մի սպասեք, Աստված ինչ կտա, չի տա, այդ է Աստծո ոսպը։ Երկրորդ բանը սա է, որ շատ հաճախ մարդիկ պատվիրանը պահում են, ի հեճուկս ինչ որ մեկի։ Հիշում եք Պողոս առաքյալը ավետարանն են քարոզում, որ Յանինջի վարդություն են անում, եթե չգիտեին Պողոս առաքյալը ուրախանում է, ինքը բանկում էր, չէր կարողանում քանել ավետարանը, բայց մարդիկ գիտես թե ինչ քարոզում։ Ախ, իմ մենակ Պողոս, նա քարոզիչ, մենք էլ կքարոզենք, Պողոսի անունը նա թնդու աշխարհով մեր, թող մեր անունը թնդա, այսինքն ավետարանը քարոզելը դա Աստծո պատվիրանն է։ Ասում գնացեք, քարոզեցեք, բայց իրանք էսի կատարում էին ոչ թե Աստծո պատվիրանի համար, այլ հեճուկս Պողոս առաքյալի, ցավ պատճառելու համար Պողոս առաքյալի, սա խոնարհություն չի, սա Աստծո պատվիրանը պահել չի։ Եվ մենք շատ հաճախ այս բանն ենք անում, որպեսզի իմ արածը ավելի, ես լսում եմ, որ Լևոն եղբորը գողացել է ինչ-որ մի բան անելու համար, հա, դե ես կարեմ թող ինձ էլ գողան, ավելի մեծ կարեմ թող ինձ ավելի շատ գողան, սա Աստծո պատվիրան պահել չի, սա մեր սրտի հպարտության ցուցադրումն է։ Բայց դա մենք չենք կարա էլի հպարտ չլինենք, մենք հպարտ ենք բնականից, մենք խառասեր ենք բնականից, մեզ երբնական մի հատ բան ա պետք, շնոր ա պետք, ուժ ա պետք, որպեսզի մենք ես մեր խառասերությունից, հպարտությունից ազատվենք, այսինքն մենք պետք ա շատ խնդրենք, մենք իրոք պետք ա անթաց խնդրենք Աստծուց, Սուրբ Տիրամոր բարեխոսություններ խնդրենք, որպեսզի իրա նման խոնարհ լինենք, Աստծո ուզած ձևով խոնարհ լինենք, Աստծո ուզած ձևով բարի լինենք, Աստծո ուզած ձևով Աստծո պատվիրանները կատարենք։ Ես վերջերս կարդում եմ Իտալիայի սրբերից, ըստ մի հատ գիրքա Իտալիայի սրբերի մասին, մի հատ եպիսկոպոս կա, մի քիչ դժվար անուններ են, անունները լավ չեմ հիշում, բայց մեծ սուրբ, Սուրբ Էրես եպիսկոպոսը այդ քաղաքի ինչ հրաշքներ, ինչ բաներ եւ այսպես հայտնի մարդ են ամբողջ այսպես Իտալիայով գալիս էին մոտը բան, եւ հայտնիներ նաեւ որ դևերին իրախոսքով դևերը փախում են, եւ եղելա որ նույնիսկ այսպես դևերով լցված մարդ են դերել, այսպես լեգիոնի նման բան, այսպես բոլոր դևերին անել էր, մի օր այսպես մի դևի վերում են մոտը, մի դևի այսպես իրախոսքով դուրս անում, եւ այս դևը երեկոյան դուրս է գալիս, եւ այդ քաղաքը շրջելով սկսում է աղաղակել, ասում է մարդուկ է, հա մարդուկ է բարակ հաստանում այսպես բանի բանդուխտի, եւ սկսում է գոռալ, ասում է հլը նայեք, նայեք, ես ինչ եպիսկոպոսը ինձ իմ տնից դուրս հանեց, չի ընդունում, բան այսպես ինչ որ գորգորում է, գորգորում, մարդիկ դե իմանալով ինչ ինչ սուրբ է, չեն լսում, ասում երևի խելագարի մեկն է, բայց մի ընտանիքի հայր լուսամուտը բացում, ասում ինչ ա եղել, ասում այս ինչ եպիսկոպոսը, ձեր հարաբանված եպիսկոպոսը ինձ իմ տնից հանեց, չի թողում հետ գնամ եւ այլն, սա ասում արի, արի ներս։ Գալիս ա ներս, նստում են այս կրակի կողքը, միջին դարերի պատմություն է, այսպես տանջ բուխարի կական կար, այսպես կրակ կար, նստում են եւ սկսում են զրուցել իրար հետ եպիսկոպոսից, որ այդ կաներ սուրճի պաստոր է եւ այլ եւ այլն, եւ այդ ժամանակ այս դեղը այս այդ մարդու մուջուր երեխային խեղտում է եւ կծում ա կրակը, այսպես այրվում ա երեխա, եւ այս մարդը հասկանում ա ինչ տնից էլ հան է, ով էր սա, բայց արդեն ուշալի։ Եվ այս պատմությունը այս մարդը որ պատմում էր իր անկերոջ, ես ընկերացնում, բայց ես չեմ հասկանում, այսօր ինչի այս մարդը այդպես պատժվեց, քանի որ ինքը կատարել իր Աստծո պատվիրանը, ասնակը հյուրընկալ եղեք, չէ՞, օտարին պանդոխտին ընդունեք, չէ՞ որ ինքը Աստծո պատվիրանն է կատարել, ինչի՞ ես բանը եղավ իրա վրա, ինչի՞ Աստված թվեց, որ դևը խեղտի իրա երեխային, ասում ա որովհետև որդիս ինքը Աստծո պատվիրանը կատարեց, ոչ թե Աստծո պատվիրանը պահելու համար, այդ ժամանակ դևը ոչ մի բան չէր կարա իրա, այլ որպեսզի մարդու վրա արատ ընկնի, այդ սրբի վրա, ուրեմն սերմից ընկնի, այսինքն ի հեճուկս ես եպիսկոպոսի, եւ դրա համար ինքը համագործակցեց սատանայի հետ, սատանան հափորձում էր այս մարդուն մի վնասնալ, չէր կարողանում, համագործակցեց եւ կարծես թե Աստծո պատվիրանը պահեց, պանդուխտ ընդունեց, կարծես թե լավ էր, բայց լավ չէ, որովհետեւ իր սրտի մեջ չարություն կար եւ ինքը Աստծո պատվիրանը պահում էր, ուրեմն որպեսի ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցի, կարծես կարճացած։ Մենք էլ շատ հաճախ եկեք խոստովանենք, որ ես բանը անում եմ, մենք ինչ որ բաներ ենք անում, ինչ որ բաներ ենք ձեռնարկում, որ ինչ որ մեկի աչքը հանենք, այսպես ասած, կամ ինչ որ մեկին ինչ որ բան ապացուցեք, վերջացրեք, թաք տվեք այդ բաներին, Աստված մեր սրտերը գիտի, դուք արեք, եթե Աստծո պատվիրանը կարողանում ես պահել, թաք Աստծո, պահի Աստծո համար, պահի պատվիրանի համար, բարին արա բարիի համար, ոչ թե ուրեմն այսպիսի բաների համար, սրանք հպարտություն են, սրանք ուրեմն Աստծոն տհաճ եւ այսպես գեշ բաներ։
Եվ ահա, մենք կարծում ենք, որ այսօրվա տոնը, ոչ թե կարծում ենք, այլ եկեղեցին այսօրվա տոնը մեզ փոխանցելա, որ Հիսուսը եկավ, Տիրամոլ մնջելուց հետո, մահանալուց հետո, իր մարմինը հարություն տվեց եւ բարձրացրեց երկինք, չէ՞։ Բարձրացրեց երկինք եւ այսօր ձեզ ասեմ, քանի որ ինքը ամենախոնար մարդն էր այս աշխարհում, մինչեւ իր ծնված եւ իրանից հետո, ամենաբարձր տեղը տվեց երկինքում եւ այսօր կոչվում է Տիրամոլը երկինքի թագուհի։ Ինչ նշանակում երկինքի թագուհի։ Սա նշանակում բոլոր սրբերը, բոլոր հրեշտակները, բոլոր զորությունները ենթարկվում են Տիրամոլը։ Ինչպես Սողոմոն իր ամորը վերես դրեց իր կողքը, բանով բարձր միայն Հիսուսն է, այսինքն Տեր Աստվածն է միայն բարձր։ Որպես մարդ, ինքը մարդ է Տիրամայրը եւ երկնքում է եւ մարմնով է բարձրացել երկինք, Տիրամայրը մարմնով ինքը հայտնվում է պատգամներ ածալիս աշխարհի տարբեր անկյուններում, բոլոր հրեշտակները, բոլոր սրբերը, բոլոր երկնքի զորությունները ենթարկվում են Տիրամայրը, ինքը երկնքի թագուհին է, որովհետեւ ինքը ամենախոնար է եղավ եւ ինքը ամենամեծ խոնար մարդ է։ Ահա հովա Տիրամայրը ահա ինչ տոն ենք մենք այսօր տոնում։ Տիրամայրը գնաց երկինք, դարձավ երկնքի թագուհին եւ իրա խոսքը միշտ անցնում է Հիսուսի մոտ։ Իրա բարեխոսությունը միշտ անցնում է Հիսուսի մոտ։ Մենք այս զորությունը, այս նվերը, որ Աստված Տիրամոլ միջոցով տվել է մեզ հավատացյալներից, պետք է օգտագործենք։ Ահա այսպես մենք ինչը վերջ խոնարվելով Աստծո պատվիրանը պահելով կհասնենք երկինք։ Իսկ եւ երկնքում կստանանք մեր արքեվները։ Այս երկրի վրա հնարավոր ամեն մեր խոնարհության դիմաց ոշիման չստանանք, ոչ միայն գավառական ոշիման չստանանք, այլև բավարարություն հալածանք կառապան ստանանք, բայց ոչինչ։ Մենք ստանում ենք Քրիստոսի համար, մենք չարչարանակից ենք լինում Քրիստոսին եւ ուրեմն եւ սրբերը, իսկական սրբերը այսպես են, իրանք ուրախանում են, երբ որ իրանք ստեցում են հանդիման Պետրոսի նման, Հովհաննեսի նման եւ տրտում են, երբ որ իրանք շատ էին գովում։ Մեր ճիշտ հակառակը, մենք տրտում ենք, երբ որ մեզ հանդիմանում են, ուրախանում ենք, երբ որ մեզ գովում են։ Բայց սա ցույց տալիս մեր պատմությունը եւ մեր հավասարությունը։ Մեկ պատմություն եմ պատմեմ եւ վերջացնենք այս լավ խոսքը։ Ուրեմն երեք անգամ այդ հանդիմանությունը ասացի, չէ՞, մեկը կանան, մեկը ովա կանա։ Ես բայց ուրիշը այո, եւ Մանուկ Հիսուս այո, որ ասում աչի գիտեի, որ այո, եթե լավ ասացի, կարևոր ասեմ։ Հիմա մի որսորդ է լինում, որ որսի հետևից վազելով գնում, որսը վարձանում է Սարը, հետևից վազելով գնում է Սարը եւ հոգնած տխմած լինելով նստում է մի հատ մեծ քարի վրա, նստում է այս քարի վրա եւ ուրեմն որպեսի հանգստանա, որսը արդեն ձեռքից փախծած է լինում, նստում է եւ սկսում է հանգստանալ եւ այդ ժամանակ նայում է երկինք, տեսնում է, այսպես թռչունների երամակ է դառնում։ Նայում է երկինք եւ մտածում ասում է, չէ՞, Աստվածը մեզի մարդ կանց, այսինքն ինչի՞ մեզ թևեր չի տվել, մենք էլ թռնեինք, էլի։ Եվ այն այդ ժամանակ այդ ցայից իշնում է մի հատ բանական Սուրբ Հոգով 61-ը, որին Աստված հայտնում ասում է, այս որսորդը ասես բաներ է մտածում։ Գնա եւ իրան էս ասա։ Գալիս է մոտիկ, բարևում են իրար եւ այլն, ասում է, ահա դու մտածում ես, ինչի Աստված մարդկանց թվեր չի տվել, որպեսզի թռնեն։ Չէ, ասում այո, սուրբ է, իրոք այդպես եմ մտածում, ինչի չի տվել Աստված, ի՞նչ լավ կներ, կթռնեին բան եւ այլն։ Մենք էլ ենք, չէ, երազում թռնեին, ես կողմեմ, այնքան էին երազում, դարձ չէ, ինքնաթիռ եւ ես ինչ չէ հորինեցի, որպեսզի թռնեն։ Ես վանական Աստվածի որդիս, երբ որ Աստված քեզ ենթադրենք լսել պաղոտքը եւ քեզ թվեր տար, այս թռչունների նման դու կթռնեիր, հետո մի քիչ հետո կմտածեիր, ինչի ավելի մեծ, ավելի հզոր թվեր չունեմ, որ ավելի բարձր երկինք բարձրանամ արծիվների նման եւ այլն։ Ասում եթե Աստված ես խոսնել կատարել, աղոթքդ լսել եւ ես բանստա, հետո դու պետք է մտածեիր, ինչի ես հրեշտակի թվեր չունեմ, որ գնամ մտնեմ երկինք հրեշտակների տեղում լինեմ, էլի։ Եթե նույնիսկ Աստված ասում է, ես խոսնել կատարել, հրեշտակներում եւ արդեն մտնեի հրեշտակների մեջ, ասեի, ինչի ես հրեշտակների ղեկավարը չունեմ, որ ես ինչ պատմություն արի շուտ, չէ՞։ Եթե առաջին հրեշտակն է, որ Աստված ստեղծեց, բոլոր շնորներով զարդարեց, հրեշտակների ղեկավար դրեց, հետո վերջում ինչ ասեց, ինչի Աստծո տեղը չունեմ, որ սա մեր բնական բանն է, մենք էլ որ հասնենք դառնանք այդտեղ, ուտի ասենք, լավ, հիմա արդեն չի բավարար, որ բոլոր հրեշտակները ինձ են ենթարկվում, ինչի Աստծո տեղը չունենան, որ այդ
քերովքեն այդ սերովքեն, որ ընկավ այդ սատանան։ Ահա իր մայրը գնաց ընդեր իր ձեռը նստեց։ Բոլորը ենթարկվում են իրան, բայց ինքը խոնարհ աստու առաջ չի ուզում աստուծո դերով գրավի եւ չի ուզել, որտեղ երկիրը լավն է ինքը խոնարհել։ Բայց մեր բանը է սա, մեր ցանկությունը, սա բնական մարդկային հարց։ Այսինքն իշքան մենք մեզ խոնարհեցնենք աստու ձեռքի տակ, ինքան աստված ողջունի մեզ։ Թող իրավոր բարեխոսությունը լինի մեր բոլորիս վրա, թող աստված ողջունի մեզ, թող իրավայրը հայտնվի մեր երկրի մեջ իր հրաշներով, պատգամներով, միգուցե ժողովրդը ես իր ամբարտավար հպարտ ընթացքը թողի եւ մի քիչ իրավորը նմանվի։ Թող աստված շնորներով ողջունի մեր ժողովրդին, թող փառավորվի ամենասուրբ երաժշտությունը, հայրը ողջունի եւ Սուրբ Հոգին։ Ամեն։